สนորի հանգստից հետո վերադարձել եմ հերոստատեսային տաղավար եւ հորիզոնի ուղիղ եթերում լրացության ժամն է բարի երեկո։ Եվրամիության դեսպանները նախատեսում են հայաստան ուղարկել քաղաքացիական առաքելություն, որը կտեղակայվի ադրբեջանի հետ սահմանի երկայնքով դելիմիտացիան նպաստելու համար։ Հայաստան քաղաքացիական առակելություն ուղարկելու պայմանավորվածությունը зерքեր べる վել անցալ շափատ պրահայում եվրոպացի դիտորչները պետք է հայաստանում տեղակայվեն հոկտեմբերին առավելագույնը 2 ամիս ժամկետով արդյոք այս ժամկետը կարող է երկարաձգվել հստակ չի առակելության կազմում կլինի ոչ թե 50 դիտորչ թե որ երկրներից են լինելու եւս հստակ չէ Այս որոշումը քաղաքական խամդի տեղիք է տվել Մոսկվայի պարագայում։ Ռուսաստանի արտգործնախարարությունը հերթական անգամ քննադատել արև է Արևմուտքին հայ-ադրբեջանական ղեկավարմանը միջամտելու և ռուսաստանի գործընթացից դուրս թողնելու համար։ Բրյուսելը հետևանքների մասին չի մտածում, զգուշացրել է ռուսաստանի արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովան։ Վերջինս հիշեցրել է, որ վաղնախատեսվում է հայաստանի ու ադրբեջանի արտգործնախարարների հետ հանդիպում անցկացնել Աստանայում։ Չեմ կարող շնկատել փաստացի Մոսկվային է բաժ հասնում երկրների երկրորդ րանգի պաշտոնյաների հանդիպումը առաջին րանգի պաշտոնյաների հանդիպումն իր ձեռքն է վերցրել արևմուտքը Այսօր Ժամեր առաջ Թուրքիայի արտգործնախարար Չաբուշոğlu-ն հայտարարել է, որ Ադրբեջանն ու Հայաստանը պայմանավորվել են խաղաղության պայմանագրի կետերի շուրջ։ Իդեպ դրանք 5-ն են կարևորագույններից է միմյանց տարածքային ամբողջականության ճանաչումը։ Հիշեցնեմ հայկական կողմը 5 կետերից զատ փորձում էր ավելացնել 6-րդը, բայց թուրք-ադրբեջանական ճնշման ներքո ինչպես տեսնում են հրաժարվեց դրանից 6-րդը՝ Արցախի խնդիրներ։ Գործընթացներում ակտիվորեն ներգրաված է Ամերիկայի միջազգալ նախագները։ Մեկ օ չպետք կարտուղար բլինքենի հետ հերախոսազրույցեր ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հերախոսազրույցից ժամեր անց բլինքենը Twitter-յան հաղորդագրությամբ ողջորել էր կողմերին հետևել խաղաղության ծրագրի ժամանակացույցին, իդեպ ժամանակացույցի մասին որևէ բան հայտնել չէ։ Պոլիտիկոն գրում է, ԱՄՆ-ի ջանքերը երկար տարիներ ուղղված են եղել Ռուսաստան-Եվրոպա համագործակցության կանխմանը, ռուս-ուկրաինական պատերազմը միտված է հենց դրան։ Այդ պատերազմով ԱՄՆ-ն նաև ցուլ չի տվել Ռուսաստանին ու Չինաստանին համատեղ համագործակցություն ծավալել Եվրոպայի հետ։ Ինչի արդյունքում ԱՄՆ-ն կկործներ իր ազդեցությունը Եվրոպայում։ Ամերիկյան տարբերակում Եվրոպայի համար այլընտրանք է Հնդկաստանի ճանապարհը, որի լոգիստիկ մասը կազմում Հայաստանը։ Ոստի ինչպես բնդում է ፖլիտիկոն, Հայաստան ադրբեջ հարաբերությունների կառխավորում այսօր առաջնային անհրաժեշտություն ունի Ամերիկայի Միացյալ Նահանգների համար Հնդկաստան, Իրան, Հայաստան, Վրաստան, Սեվտով, Եվրոպա միջանցքն անվտանգ ու անցանելի պահելու համար։ Հայ-թուրքական հարաբերություններից 13 տարի առաջ, 9 հոկտեմբերի 10-ին Ցյուրիխում ստորագրվեցին հայ-թուրքական արցանագրությունները, որը ֆուտբոլային դիվանագիտության արդյունքն էին։ Սակայն Անկարան հրաժարվեց վավերացնել արցանագրությունը, քանի որ առաջ էր քաշում Արցախյան նախապայմանը։ Աർդեն 2018 թվականի մարտի 1-ին Սերժ Սարկիսյանը Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահը հայտարարեց, որ Հայաստանը չարգվում է իշխորագրությունը դրանից ներքո նշելով, որ նոր իրավիճակը եւ նոր իրավիճակում պետք է բանակցվին նոր փաստաթուղթ ինչև է հոկտեմբերի 9-ին այս տարվա տեղի ունեցավ ֆուտբոլի Եվրոպայի 2024 թվականի առաջնության ընդրական մրցաշարի վիճակահանությունը եւ հայ-թուրքական արտանագերությունների ստորագրումից ուղիղ 13 տարի անց parlzվեց որ հայաստանի եւ ตุրքիայի ֆուտբոլի ազգային հավաքականները հայտնվել են ընդրական նույն ենթախմբում եւ 2023 թվականին կմրցեն միմյանց հետ ինչպես 2008 թվականի սեպտեմբերին հիշեցնեմ հենց սեպտեմբերյան այս խաղը միասին դիտելու համար Թուրքիայի նախագահի Գյուլին հղած Սերսարքսյանի հրավերով մեկնարկեց ֆուտբոլային դիվանագիտությունը Արթոք ներկայիս իրավիճակը ֆուտբոլային դիվանագիտության երկրորդ մեկնարկն է դժվար է ասել հարցը հերետորական է Այս բանին անդրադարձ կերչի նեղուցի գրիմի կամրջի պայթեցմանը Ռուսաստանում գրիմի կամրջի ծածումը տեղի էր ունեցել 2018 թվականի մայիսին 19 կիլոմետրանոց կամուրջը նախատեսված է ավտոմոբիլային ու երկաթուղային փոխադրումների համար միաժամանակ Կամերջի ծածումը տեղի է ունեցել Ռուսաստանի կողմից ղրիմը բռնակցելուց հետո՝ դա Ռուսաստանը ղրիմին կապող ամենակարճ ճանապարհների դեպի բոլոր միューズ ճանապարհներն անցնում էին Ուկրաինայի սուվերեն տարածքով։ Հոկտեմբերի 8-ին տարածվեցին տեսանյութեր, որտեղ երևում է, որ Պայքյունը տեղի ունենում այն ժամանակ, երբ Միբեռնատար մտնում է Կամերջի երկաթգծային անցուղով հակառակ ուղությամբ գնացող գնացքին, որի միջի Վարալիկովլի ցիստերներ են եղել ավելի ուշ ուկրաինայից հայտարարում են որ այն ամենը ինչ օկուպացված է ռուսաստանի կողմից պետք է վերացվի ռուսաստանը կատարվածը որակում է որպես ահաբեկչական ակտ եւ ռուսական պատասխանը չի ուշանում հերթային հարվածներ են հասցում ուկրաինայի քաղաքների ռազմավարական կենտրոններին ուկրաինայի ողջ տարածքում էլեկտրակայանի ապահովման լրջագույն խնդիրներ են առաջի եկել Ավելի ուշ պարզվում է, որ Պայթող Բեռնատարը պատկանել է Կրասնոդար քաղաքի մի բնակչի ազգությամբ հայ։ Բանն այն է, որ ռուսաստանի քնչական ծառայությունները բացահայտ հայտարարել են, որ կազմակերպիչները ուկրաինական հատուկ ծառայություններն են։, են Միաժամանակ չբացառելով, որ կարող են մասնակից լինել նաև այլ երկրների հատուկ ծառայություններ։ Վլադիմիր Պուտինի ինսեկուցած տեղեկատվության համաձայն Պայթեծվացբեռնատարն անցել է Բուլղարիայով, Վրաստանով, Հայաստանով, Հյուսիսային Օսիայով և Կրասնոդար քաղաքում է կանգ առել։ Ռուսական մամուլը պնդում է, որ Բերը Բուլղարիայից հասցվել է վրացական Փոթինավահան գիստ, <q -yist> ապա Բերը տեղափոխվել է Հայաստան մաքսազերծվելու համար, ապա վերադարձվել է, է Վրաստան եւ կրկին Լարսով հասել է Ռուսաստանի Արմավիր քաղաք։ Ապա Բերը բարձվել է տխրահրչակ Բերնատարի մեջ, բայց ոչ այդ պահestավորված է եղել հայ ընտանիքի պատկանող ընկերության պահestում։ Իդեպ պահestի հայ ցեփականատերերը ձեր փակալված են։ Հետ ռուսական մամուլի հենց այդ պահեստում է տեղադրվել պայթուցիկը։ Ինչի հիմն վրա է արվում այս եզրակացությունը, եթե Բեռն անցել է Վրաստանով երկար ժամանակ եղել է հենց Ռուսաստանի տարածքում։ Ինչու պետք է ռուսական մամուլը պնդեր, որ հենց հայ ընտանիքին պատկանող պահեստում է տեղադրվել պայթուցիկը։ Արդյոք այս տեղկա թուրքական ներգրավածություն կամ գուցե Կրեմլի համար հայկական կողմին մեծագից դարձնել եւ այս համատեքստում ոչ դաշնակից Վրաստանին ու Հայաստանին նույն հարթակի վրա դնել այն կանել պատահական չէ հստակ դժվար է ասել համենայն դեպս ռուսական կողմը առիթը կարող է իրեն հազմարպահին իրեն հազմար տարբերակով օգտագործել Շարունակում ենք աշխատանքը ներամերիկյան լրահոսով նոյեմբերի 8-ի ընտրություններին ընթաց առաջ մակահարույց դեպքի տեղի ունեցել Լոս Անջելես քաղաքում քաղաքական դաշտում մասնավորապես խոսքը վերաբերում է քաղաքային խորհրդին Լոս Անջելեսի գահթնա լսագրվել են քաղաքային խորհրդի նախագահի եւ քաղաքային խորհրդի երկու այլ անդամների խոսակցությունները որոնց ընթացքում քաղաքական գործիչները դրույթներ եւ դատողություններ են թույլ տվել որոնց խիստ ռասիստական բնորոշումներ են ունեցել, ընդ որում դրանք սուտած էին եղել, նաև իրենց աշխատակիցների դեմ, մասնավորապես խոսքը Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի նախագահ Նուրի Մարտինեսի մասին է, որը իր երկու գոհեկաների աշխատակիցների հետ միասին Ու비աբորական արտահայտություններ է թույլ տվել ռասիստական բնույթի ինչպես արդեն նշեցի իր աշխատակիցներից մեկի հանդեպ սպիտակամորտ աշխատակցի, որն ունեցել է սևամորտ զավակ, ինչպես նաև ռասիստական դատողությունները Նուրի Մարտինեսի այս լսագրված տեղեկատվության մեջ իրեն թույլ տվել Կորեա թաունում՝ այդտեղ գտած ազգային էթնիկ խմբի նկատմամբ անվանելով նրանց կարճահասակ, փոքր սև մարտիկ սևամորթ մարտիկ ինչև է կատարվածը մեծ աղմուկի առաջ բերել եւ կարելի ասել, որ ախարտել է քաղաքական խաղակարտերը հենց ընտրությունների նախաշեմին եւ ամենայն հավանականությամբ լսագրմանի մասը հենց այդ է եղել։ Այս տեղեկատվությունը լուսաբանել եւ հրապարակել է Los Angeles Times-ը։ Իդեպ ասեմ, որ Los Angeles Times-ը առաջին անգամ չէ, որ նման աղմուկը հարույց եւ գաղտնալսագրված տեղեկատվություն է հրապարակում, ինչը մեծ աղմուկի առաջ բերում հատկապես խառնելով նաև քաղաքական քաղաքարտերը այնպես որ կարելի ասել որ վերջին մի քանի տարիների ընթացքում հատկապես Los Angeles Times-ը այս առումով բավականին ահմկահարույց գործունեություն է ծավալում ինչև է Այս ամենի արդյունքում Այլևս Նուրի Մարտինեսը չի աշխատոնավարելու որպես Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի նախագահ, president of city council, բայց եւ այնպես որպես քաղաքային խորհրդի անդամ եւս նրա ճակատագիրը աշխատոնավարման հերակա եւ հետագա աշխատոնավարումը հստակ չէ։ Այս պահին Նուրի Մարտինեսը արձակուրթում է գտնվում, միջադեպին է անդրադարձել նախագահ Ջո Բայդենը հորդորելով բոլոր այն քաղաքային խորհրդի հանthamներին, ովքեր ներգրաված են եղել այս խոսակցության եւ գաղտնալսված ինֆորմացիայի շրջանակում, բարձապես ապշտոնաթողնել, ասեմ, որ նախագահը շապաթվա վերջում նախատեսում է այցելել Լոս Անջելես հատուկ զակուցով հանդես գա կատարվածի հետ կապված ինչպես նաեւ կմասնակցի դրամա հավաքի։ Կալիֆոռնիան իրականացել է հատուկ արշավ, որն ուղղված է եղել 마리후անայի ապօրինի աճցման դործունեության դեմ եւ այսպես 1 միլիոն 마리후անայի բույսեր են բռնագրավել, արգրավել այս արշավի արդյունքում, որ իրականացրել է արդարադատության դեպարտամենտը եւ այս ամենի շրջանակում ամենավտանգավորն այն է եղել, որ 마리후անան ոչ օրինական հիմունքով աճեցնելիս օգտագործում են թունավոր քիմիկատներ եւ այս թունավոր քիմիկատների շարքում հայտնաբերվել է կարբոֆուրան, որը բավականին մահացու ինտեստիցիդ է, որը արգելված է Ամերիկայի միացյալ նահանգներում, չնայած այն արագացնում է մարիհուանայի աճը, բայց եւ այնպես լաբորատոր ստուգումները ցույց են տալիս Ա, եզրակացնել, որ կարբոֆուրանը մնում է բույսերի վրա, անկամ այն դեպքում, երբ ջրով են լվանում, ավելին մնում է հողի վրա՝ տարածվում ջրային ռեսուրսների միջոցով, ընդհանම մեկ գթալի ճ압 կարբոֆուրանը կարող է սپانել 600 paund քաշ ունեցող արյուծի, ահա այսքան մահացու է այս քիմիկատը։ Կալիֆոռնիան ինչպես գիտենք, արդեն իսկ սկսել է առաքել Middle Class Tax Refund կամ ավտովար լանյութի գնիաճով պայմանավորված արդեն իսկ թվով երրորդ նահանգային համաճարակային աջակցության գումարները, որոնք ուղակի գումարներ են, որոնք միանពակ կերպով տրվելու են Կալիֆոռնիա բնակներին, իդեպ ասեմ, որ ի սկզբանե նախատեսված էր այդ գումարները տրամադրել բոլոր նրանց, ովքեր ունեն ավտոմեքենաներ, բայց այժմ արդեն սկզբունքը փոխվել է անկախ այն բանից, թե քանի ավտոմեքենա ունեք կամ ունեք ավտոմեքենա վարում եք կամ չեք վարում, դա որևէ հանգամանք, որևէ գործոն չի հանդուստանալու որոշիչ գործոն, որբես չի հանդիսանալու Ա, այնպես որ առաջին վճարները արդեն իսկ ժամանել են սկսած ուր փաթորվանից, մեխանիորը արդեն դրանք, դրանք դուրս են գրվելու ինչպես թեղեքացնում է նահանգի հարկային վարչությունը մոտավորապես 700000 Կալիֆոռնիա բնակներ արդեն իսկ հնարավորություն են ունեցել ուրփատորվանից ստացած direct deposit կամ ուղղակի փոխանցումներով ստանալ այդ գումարները իդեպ երկու տարբերակով են այդ գումարները փոխանցվելու ուղղակի բանկային փոխանցում, եթե ձեր հարգերը 2020 թվականի հարգերի մասին է, հայտարարագրել եք ուղղակի փոխանցում, իսկ բոլոր նրանք, ովքեր թղթային տարբերակով են փոխանցել կամ, մի փոքր ավելի ուշ են հայտարարագրել իրենց հարգերը, կան 2020-2021 թվականի հոկտեմբերի 15-ն է, բնականաբար խոսքը 2020 հաշվետու տարվա մասին է, որը հայտարարվել է 2021 հաշվետու տարում հայ այդ անձինք այդ Կալիֆոռնիա բնակներերի գումարները կստանան դեբիտ քարտերի միջոցով։ Ընդհանուր առմամբ պաշտոնական տվյալներով 2.1 միլիոն ուղագի փոխանցումներ են իրականանալու բանկային փոխանցումների միջոցով, բայց եւ այնպես միջև նոեմբերի 14-ը 8 միլիոն ընդհանուր եւ դեբիտ եւ ուղագի փոխանցումներ կարվեն Կալիֆոռնիա բնակներին։ Իտե պարզեմ հայտնի է որ փողերի պուլեր, փողերով փողային տարբերակով է բաժանվելու այս գումարը վերջնաժամկետը 2023 թվականի հունվարի 15-ն է այնպես որ եթե չեք ստացել խուճապի պետք չէ մատնել ոչ էլ հունվարի 15-ը բոլոր նրանք ովքեր իրավասու են ստանալու ստանալու են այդ գումարները իսկ իրավասության առաջին եւ կարեւորագույն պայմանն այն է հարգելիներ որ դուք հայր տարագրած եւ վճարած լինեք Ձեր 2000 20 թվականի հարքերը։ Խնդիրն այն է, որ 2020 թվականը հաշվի է առնվել ելնելով այն հանգամանքից, որ After War Era-ն ութի դները սկսել են աճել, հենց 2021 հաշվետու տարուց։ Եվ այսպես փ ային տարբերակով, եթե փորձենք նկարագրել հոկտեմբերի 7-ից մինչև հոկտեմբերի 25-ը առաջին փ լով դուրս են գրվելու ուղակի փոխանցումապ վճարները, ապա երկրորդ փ լով հոկտեմբերի 28-ից մինչև նոեմբերի 14, իսկ ինչ վերաբերում է դեբիտ քարտերով փոխանցումներին, առաջին փ լը կմեգնարքի հոկտեմբերի 25-ից մինչև դեկտեմբերի 10-ը, իսկ երկրորդ փ լը դեկտեմբերի 10-ից հետո, մինչև ինչպես արդեն ասացի, 2023 թվականի հունվարի 15-ը։ Իսկ վճարները տատանվում են 200-ից մինչև 1050 դոլարի միջակայքում։ Եթե ձեր տարեկան եկամուտը 1 անձի параգայում չերազանցում 75000 դոլարը, 2 անձի параգայում տարեկան 150000 դոլարը, ապա յուրաքանչյուրը կստանա 350 դոլարի ճափով աջակցություն զույգի պարագան բնականաբար 700 դոլարի աջակցություն եւ եթե զույգունի անչափահաս երեխա կամ խնամարու dependent ապակստանա 1050 դոլարի ճափով առավելագույնը եթե անգամ 4 երեխա ունեք ընդհանրեն 1 երեխայի համար է կստանալու նույնը այլ տարեց խնամարուներին է վերաբերվում ի դեպ ոսեմ որ հերախոսահ համար կա առանձնացված 85429332 կարող եք զանգահարել հարցերի դեպքում շաբաթվա օրերին առավոտյան օթից մինչև կեսորնան ժամը 5-ը բոլոր այն 캘իֆորնիա բնակներովքեր, ովքեր իրավասու են ստանալու այդ գումարները, կարիք չունեն որևէ կայլ ձեռնարկել, եթե չեք ստացել համբերությամբ զինվեք դեռևս սկստanak, իսկ բոլոր նրանք, ովքեր իրականում թվային տարբերակով, դիջիտալ տարբերակով են հայտարարագրել, բայց նշված երկու փուլերի ընթացքում, այսինքն, մինչև նոյեմբերի 14-ը չեն ստանա իրենց գումարները, խորհուրդ եմ տրվում զանգահարել և ճշտել online տարբերակում, հատկապես YouTube-յան հարթակում կկցեմ հատուկ հղում, link, որը ձեզ կուղորթի դեպի պաշտոնական կայքը, որտեղ կարող եք հաշվել, թե որքան գումար եք ստանալու այս աջակցության ծրագրի շրջանակում, ինչպես նաև կփորձեք հասկանալ իրավասու եք ծրագրից օգտվելու համար, թե ոչ։ Իրավասու են մեկ անգամ եւս հիշեցնում եմ բոլոր նրանք, ովքեր հայտարարագրել են այս են 2020 թվականի հարկերը, ոչ էլ 2021 թվականի հոկտեմբերի 15-ին եւ բնակվել են Կալիֆորնիայում գումարը ստանալու կամ հարկերը հայտարարելու կտրվածքով 6 ամսվա ընթացքում առնվազն 6 ամիս բնակվեն։ Բայդենի ադմինիստրացիան այսօր առաջարկել է եւ ներկայացրել նախնական տարբերակ ուսանողական վարկերի ներժման հայտերի դիմումների հայտաձևերի հետեւassem, որ Biden-ի administration-ն եւ կրթության դեպարտամենտը նախատեսում էին հատուկ website կամ web կայք ողնարկել, որի շրջանակում եւ որի միջոցով հատուկ ցորցիկ կառաչարկվայրը ուսանողական վարկ ունեցողներին, որտեși կարողանան դիմել ուսանողական վարկերի ներմանը 10000-ից մինչեւ 20000 -20 -20 դոլարի շրջակայքում, կախված այն բանից թե օգտվել եք Pell Grant-ի համակարգից, թե ոչ, բոլոր նրանք, ովքեր Pell Grant-ից օգտվել են, կարողանան 20000 դոլարի չափով ներման յենթարկել իրենց ուսանողական վարկերը, այս параգայում ասեմ, որ եւս գումարային իրավասության եկամտի առումով պայմաններ են ցորցում։ Պարտադիր է, որ ուսանողական վարկ ունենցող անձի տարեկան եկամուտը չերազանցի 125000 դորլարը։ Այ եւ այսպես հայտնի է որ նախնական տարբերակում որոշակի փոփոխություններ մցվեցին ուսանողական warkերի ներման գործընթացում խոսքը վերաբերում է հատկապես warkերի տեսակներին թե ինչ warkերից է օգտվել իդեպ ասեմ որ ընդամենը դիմում հայտաձևի նախնական տարբերակն է հրապարակվել որը դիտարկելու աչքի անցկացնելու հղումը կկցեմ YouTube-յան տեսանյութին չնայած այս ֆայլին եւս Արիտունեք ձեր էկրանին տեսնելու նախնական տարբերակը ամենը սա հղում չէ դիմելու համար դիմելու պորտալը հարգելներ դերևս բաց չէ ծրագրին կարելի է դիմել ան ཐուք ոչ ավ 2023 թվականի դեկտեմբերը, բայց խորհուրդ է տրվում շատ ավելի վաղ անել այս պարագայում հստակ ամիս չեն նշել, թե մինչև որ օրը, մինչ այդ նշում էին, որ մինչև նոյեմբերի 15-ը պետք է դիմել, բայց հստակ նշված չէ թե портаլը երբ բաց կլինի եւ երբ է խորհուրդ տրվում մինչեւ դիմել ուսանողական վարկերի ներմանը։ Այդու ամենայնին պետք է նկատի ունենալ, որ սահմանափակվել են իրավասության պայմանները։ Ինչպես տեսնում եք ձևաթղթում մի քանի ընդհանուր ինֆորմացիա է պահանջվում, այն է անուն, ազգանուն, սոցիալական ապահովության համար, ծննդյան ամսաթիվ, հեռախոսահամար, email հասցե կամ էլեկտրոնային հասցե եւ կրթության դեպարտամենտը այս պարագայում արդենիս հաշվի առնելով ձեր նաեւ եկամտի ճամանները, տարեկան գտրվածքով կփորձի հասկանալ արդյոք իրավասու եք ծրագրից օգտվելու թե ոչ, ասեմ որ շատերը պարզապես որևէ ֆայլ անելու կարիք չեն նելու բայց բոլոր նրանք, ովքեր repayment of judgment-ի կամտով պայմանավորված վճարման համակարգից էին օգտվում կամ որոնց տարեկան կտրվածքով եկամտը փոփոխության է ենթարկվել, անպայման պետք է դիմեն ծրագրից օգտվելու համար եւ qualify կամ իրավասու լինեն այդ ծրագրից օգտվելու համար ասեմ, որ պետք է ֆեդերալ direct կամ ուղակի վարկերից օգտված լինեք, որպեսզի կարողanak ներման ընթարկել ձեր ուսանողական վարկերը, ըndվորում խոսքը ֆեդերալ այն direct վարկերի մասին է, որոնք նախատեսված էին undergraduate կամ բակալավրի աստիճանի համար, իդեպ ծրագրից իրավասու են օգտվելու նաև ֆեդերալ plus ալոները, վարկերը, որոնք օգտագործել են graduate կամ մագիստրատուրայի արդեն բակալավրից, հաջորդիվ եկող ուսանողական վարկերի համար իրավասու ուսանողները, ինչպես նաև parents կամ ծնողները, որոնք դիմել են վարկերին եւ իրավասու են եղել միայն թե այդ վարկերը պետք է լինեն federal վարկեր։ Ուշադրություն, եթե ուսանողական վարկերը իրականում երաշխավորված են կառավարության կողմից, բայց տրամադրվել են mass borrower-ների կամ վարկատուի Կող մից, ամ, կե, այդ կողմից իհարկե այդտիսին կարելի է համարել Federal Family Education Loan ծրագիրը կամ Federal Perkins Loan-dra գերշատեր ովքեր ունեն գիտեն թե ինչի մասին է խոսքը, բացառություն են կազմում, այսինքն կարող են օգտվել ծրագրից, չնայած ֆեդերալ ծրագրեր չեն, ֆեդերալ բարգեր չեն։ Միայն այն դեպքում, եթե մինչև այս տարվա սեպտեմբերի 29-ը դիմերային իրենց ուղղակի վարկերը կոնսոլիդացնելու միավորելու համար։ Եթե միավորել եք, կոնսոլիդացրել եք, այսինքն այս երկու նշված ուսանողական բարկային ծրագրերի параգայում կարող եք օգտվել ուսանողական բարկերի ներման ծրագրից, եթե check կոնսոլիդացրել մինչև սեպտեմբերի 29 ցավոք օգտվել ծրագրերից չեք կարող։ બોલોջ այն անհատները կարող են օգտվել, որոնց կամ 2000 կամ 2021 թվականի տարեական եկամուտը չգերազանցում 125000 դոլարը, սա իրականում առավելություն է։ Եթե այս երկու տարիներից որևէ մեկում շատ ավելի շատ է եկամուտը, ապա կարող եք մյուս տարվա եկամուտը ներկայացնել ամուսնական զույգի հարակամ տարեական եկամուտը չպետք է գերազանցի 250000 դոլարը, հաճոք հերախոսահամար է նախատեսված ծրագրի մանրամասներին ծանոթանալու, ինչպես նաև հարցեր ուղղելու համար 1833 932 34 39 է կարող եք կապ հաստատել կրթության դեպարտամենտի համապատասխան բաժնի հետ Which Medicare ծրագիրը նախատեսում է online-եր իր սպասարկման ծառայությունները, դրա մեջ ներառելով ավելի մեծ թվով dental կամ ատամնաբուժական ծառայություններ, արդեն հոկտեմբերի 13-ին Social Security Administration կամ Սոցիալական անվտանգության վարչությունը կհայտարարի մեկ այլ ծրագրի մասին, որը նախատեսված է 2023 թվականին ընդհանուր գնաճով պայմանավորված, նաև Social Security of Journey-ի աճի վերաբերյալ Այսpaին հստակ ինֆորմացիա չկա թե որքանով է աճ արցանագրելու սոցիալական անվտանգության համակարգը, բայց այնպես հայտնի է որ վերջին 40 տարիների կտրվածքով սա ամենամեծ գնաճն է կամ աճակցության ծրագրերի ամսական կտրվածքով նախատեսված աճն է լինելու մոտավորապես ամսական կտրվածքով սոցիալական անվտանգության վճարների վճարները աճան արցանագրելու 8.7%-ով մոտավորապես եթե փորձենք հաշվել, ապա ամսական գտրվածքով բոլոր այն անձինք, ովքեր սոցիալական անվտանգության ուղությամ բազա 1656, ովքեր 1444 դոլար են ստանում, alike-ը սկستانան 1656 դոլարի աճակցություն եւ փորձելու հասկանալ, թե այս ոչ մինչեւ 8.7%-ի գնաճ կամ աճակցության աճը աջ, որքան է անդրադառնալու յուրաքանչյուրի դրվա՝ պարզապես ամսական գտրվածքով պայծառուց ստանալի ցուցոչ ծեր գումարները կարող ենք բազմապատկել 1.087-ով։ Ասենք որ այս աջը արտանագրվելու է արդեն 2023 թվականին այս տարվա մասին չի խոսքը եւ դրանից կկարողանան այս առավելությունից կկարողանան օգտվել ոչ միայն տարեցները, այլ բոլոր նրանք, ովքեր օգտվում են social security վճարներից, առավելություններից այդ ծավում նաև disability կամ հաշմանդամություն ունեցող մարդիկ, ինչպես նաև 4 միլիոն երեխաներ, որոնց ծնողները <th>շակի են անցել կամ մահացել են կամ ունեն հաշմանդամություն, այս գնաճից սոցիալական աջակցությանը կարողանան օգտվել այժմ սրան դի աճակցության ցրագրից մարտիկով քերտանում են call fresh, այսինքն սրան դի համաշերտվող գումարային աճակցություն եւս իրենց աճակցության աճ են արցանագրելու առաջին ամիսների ընթերվածքով call fresh վարչությունը հայտարարել է որ առնվազն 12.5% ով աճ կարծանագրեն սննդի ուղությամբ տրվող աջակցության գումարները պայմանավորված արդեն նпараտներում սննդի գնի աճով եւ առավելագույնը սահնարաբերություն կտա օրինակ 4% բաղկացած ընտանիքից, որի 4 անդամներն իրավասու են օգտվելու Call Fresh ծրագրից՝ ստանալ ամսական ընդհանուր ոչ թե 939 դոլարի աճակցություն մեկ անձի παραγայում առավելագույնը այս գումարը կարող է հասնել 281 դոլարի հասկանալու համար արդյոք դուք իրավասու եք օգտվելու այս առավելությունից կարող եք զանգահարել 888 587 8088 հեռախոսահամարով կամ այցելել callfresh.org-ի պաշտոնական կայքը callfresh.org սպեցիֆիկ հղումը կտեղադրեմ տեսանյութին դից YouTube-յան հարթակում Կալիֆոռնիայում առաջին անգամ pilot կամ փորձարարային ծրագիր է ողնարկել, ինչը հնարավորություն է տալիս բոլոր Կալիֆոռնիա բնակներին, մասնավորապես Կալիֆոռնիայի վարօշտներին, իրենց ավտոմեքենաներին ամրացել digital կամ tv-ին autopad համարանիշներ, ինչը ասեմ, մեկ անգամ ես կկրկնեմ pilot կամ փորձարարային ծրագիրը, որը արդեն իսկ ողնարկել է։ Եվ առայժմ հնարավորություն է տրվում այս առումով օգտվել միայն մեկ ծրագրի ծառայություններից մեկ կազմակերպության ծառայություններից խոսքը reviver կազմակերպության մասին է որը Այս պարագայում Digital Cam Twain Auto Pet համարանիշները տրամադրելու Reviver ընկերությունը հայտարարել է, որ այս պահի դրությամբ ընդամենը 10000 Կալիֆոռնիա բնակներ ունեն Digital Auto Pet համարանիշներ կամ Twain Pet համարանիշներ, որոնք ունեն HD display կամ էկրաններ HD էկրաններ, որոնք ունեն մինչև 5 տարվա կյանքի տևողություն ունեն։ Մարտոցով battery-ով են աշխատում, և այսպես Reviver-ը հայտարարել է որ բոլորովքեր հետաքրքրված են կարող են ձեռք բերել իսկ լրացուցիչ ինֆորմացիան DMV վարչության պաշտոնական կայքում է իդեպ գործարկը կարող եք իրականացնել կամ reviver գազագերպության պաշտոնական կայքում կամ DMV կայքի միջոցով Եվ ամսական գտերվածքով մոտավորապես 20 դոլար պետք է վճարել 48 ամիս շարունակ digital.com/wineautopet համարանիշ ունենալու համար։ Ձեր մանրամասները reviver.com- կայքում կարելի է ձեր կերպերել կամ անթամագրվել ձեր կերպերելու համար թվային digital autopet համարանիշներ։ Վերջում ցանկանում եմ հիշեցնել, որ նոեմբերի 8-ին քառաջ ընտրություններին ընդհանուր ընտրություններին general election ընթراج արդեն իսկ մերով կամ փոստով առաքվել են քվիաթերտիկները բոլորի քաղաքացիական պարտքն է հատկապես հայ համայնքի համար շատ կարևոր է մասնակցել այս ընտրություններին քանի որ մեր ակտիվությամբ եւ մեր թվականակով ենք մենք հետագայում ամրագրելու եւ ապահովելու մեզ համար անհրաժեշտ պետական հանգային եւ մունիցիպալ քաղաքային ֆոնդերը որոնք անհրաժեշտ են մեր համայնքին անհրաժեշտ են մեր համայնքի համար առաջնային խնդիրները առաջ տանելու համար բոլոր նրանք, ովքեր են anthamagrvats չեն կամ չեն ստացել իրենց քվյաթերտիկը կարող են աիցել elsos.ca.gov/elections եւ այնտեղ փորձել անթամագրվել կամ դիմել իրենց քվյաթերտիկը ստանալու համար կրկնում եմ քվյաթերտիկը ստացել եք post-ով խնդրում եմ դեն չնետել քվյաթերտիկները պարտադիր կերպով մասնակցել ընտրություններին, որքան էլ ոչ որ մեծ հավատ ճնճայեք ընտրությունների արդյունքների հետ կապված եւ ձեր ազդեցության հետ կապած ընտրություններին, հավատացեք, որ շատ կարեւոր է մասնակցել եւ մասը կազմել այս ընտրությունների յուրաքանչյուրի ձայնը հնարավոր է որոշիչ լինի։ Ես գիտեմ շատ սենատորներ, որոնք տանու են տվել իրենց ընտրությունը ըն մեկ կամ երկու քվեի միջոցով, այնպես որ մասնակցեք եւ ձեր ձայնը տվեք այն օրինագծին կամ քաղաքական գործչին, որի գործունեությունը առավելագույնս սահարի է ձեր քաղաքական եւ սոցիալական կողմնորոշումներին։ Իդեպ բոլոր նրանք, ովքեր բնակվում են մասնավորապես Little Armenia հատվածում, հայալեզու աջակցություն կարող են ստանալ ընդրությունների հետ կապված ցանգահարելով 747 314 5690 հեռախոսահամարով, պետք է ակտիվորեն մասնակցեն, ինչպես ասացի, հատկապես որ առաջիկայում բնակվարծերի աջակցության ծրագիրը մեկնարկելու հենց 13-րդ տեղամասում Լոս Անջելես քաղաքի Little Armenia հատվածն է իսկ այս նախագծի հովանավորը քաղաքային խորհրդի անդամ Միչ Օֆարելն է որը շարունակում է պայքարել իր աշտոնի համար։ Այսքան նեի նախատեսել այսօրվա շορճանակում կհանդիպենք արդեն 5 շաբթի առողջություն բոլորիդ եւ խաղաղություն մեր հայրենիքի սահմաններին լավ եք